Մենք Արտաշես Զաքարյանն է պատրաստվում մտնել խաղադաշտ Գանձասարի կազմում։ Փոխանցում տուգանային հրապարակ եւ տեսնում եք ինչ տեղի ունեցավ։ Ինչպես եւ սպասվում էր, Սերգեյ Դավիդովը, որը դուրս եկավ փոխարինման, իր շանսը ձեռքից բաց չի թողնում։ Ահա Դավիդովն ու Թամարը խաղարկում են։ Եվ հարված դարպասին, ինչպիսի ուժգին հարված էր, ինչպիսի ուժգին հարված էր, և գոլի հեղինակ է դառնում Աշխատ Տագիբերգենը։ Դաշյանը շարժվում է առաջ, ինչու շտապեց Դաշյանը, կարծում եմ Բեգլարյան, Դաշյան հարված, Արտակ Դաշյանը կրճատում է հաշվի տարբերությունը։